Այսօր հերթական եւ պարբերական մեր ձեռնարկներից մեկն է, որ մենք կազմակերպում ենք Ռուսաստանի հայերի միության եւ համաշխարհային հայկական կոնգրեսի հետ միասին, որովհետեւ Սփյուռքի նախարարության բոլոր ծրագրերի ամենալավագույն բարեկամը, գործընկերը եւ կազմակերպիչներից մեկը դա պարոն Արա Աբրահամյանն է։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել այն մեծ գործնեության համար, որ ծավալվում է ԱՊՀ տարածքում աշխարհի տարբեր երկրներում, եւ նաեւ մենք այսօր փորձում ենք մեր նկարիչների ամենամյա մրցանակաբաշխությանը տալ համահայկական բնույթ։ Մեծ ուրախությամբ մենք մասնակցում ենք այս միջոցառմանը, եւ այս միջոցառումը շարունակվելու է, դա տրադիցիոն է լինելու, եւ ես համաձայն եմ Սփյուռքի նախարար Տիգին Տանուշ Հակոբյանի հետ, որ մենք պետք է լայնացնենք եւ Սփյուռքի մասնակցությունը պետք է լինի լավելին։ Եվ ուզում եմ շնորհակալություն, հատուկ շնորհակալություն հայտնել Սփյուռքի նախարարության այդ ջերմ ընդունելության եւ միշտ ընդառաջելով մեր բոլոր գործունեությունները։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ մեր բոլոր մասնակիցներին։ Կարելի է ասել։